Բարգելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ։ Քո իրավունքի հաղորդաշարի այսօրվա թողարկումը վերաբերում է իրավաբանական անձանց մասին ընդհանուր դրույթներին։ Իրավաբանական անձը համարվում այն կազմակերպությունը, որն ունի առանձնացված գույք։ Իր պարտավորությունների համար պատասխանատվություն է կրում այդ գույքով։ Կարող է իրաննից ձերկ ^{*} բերել անձնական Գույկային եւ գույկային իրավունքներ ու պարտականություններ դատարանում հանդես գալ որպես հայցվոր կամ պատասխանող։ Իրավաբանական առնձինք լինում են երկու տեսակի՝ շահույթ ստանալու նպատակ հետապնդող եւ ստացված շահույթի մասնակիցների միջեւ bashխող եւ շահույթ ստանալու նպատակ չհետապնդող։ Շահույթ ստանալու նպատակ հետապնդող իրավաբանական անձինք առևտրային իրավաբանական անձինք են որոնք կարող են ստեղծել տնտեսական ինտերակցիոների կամ ընկերությունների ձևով ՍՊ-ներ, ՓԲ-ներ իսկ շահույթ ստանալու նպատակ չհետապնդող իրավաբանական անձինք ոչ առևտրային կազմակերպություններ են որոնք կարող են համդեզկալ հասարակական միավորումների հիմնարկների տեսքով Իրավաբանական անձը հիմնադրվում է հիմնադիրների կողմից պայմանագրի կնքմամբ, պայմանագրի ստորագրմամբ, որտեղ արտացոլվում է իրավաբանական անձի հիմնադրման համար համատեղ կորցնելության քարքը, ինչպես նաև կառավարման մասնակցության պայմանները։ Հետագայում հիմնադիրները այդ պայմանագրի հիման վրա ստեղծում են իրավաբանական անձի կառուណդրությունը։ Կանոնադրությունն էլ հենց հանդիսանում է իրավաբանական ાંձի հիմնադիր փաստաթուղթը։ Կանոնադրության մեջ ամրագրված է լինում իրավաբանական ાંձի անվանումը, իրավաբանական ાંձի գործունեության հասցեն։ Արեվտրան կազմակերպությունների կանոնադրությունում Կարող է արտացոլվել իրավաբանական անձի գործունեության նպատակն ու առարկան, իսկ ոչ արևտրային կազմակերպությունների կառուណդրությունում պարտադիր պետք է ամրագրված լինի ոչ արևտրային կազմակերպության գործունեության առարկան գործունեության, գործունեության հիմնական ուղությունները։ Իրավաբանական անձը ստեղծված է համարվում իրավաբանական անձի պետական գրանցման պահից։ Պետական գրանցման մերժման հիմքերը նախատեսված են օրենքով, եւ պետական գրանցման մերժումը իրավաբանական անձի ստեղծման աննպատակահարมารության շարժիթով արգելվում է։ Իրավաբանական անձի պետական գրանցման մերժումը կարող է վողարկվել դատարան։ Իրավաբանական անձը պատասխանատվությունը կրում իր պարտավորությունների համար իրեն պատկանող ամբողջ գույքով։ Իրավաբանական անձի հիմնադիրները իրավաբանական անձի պարտավորությունների համար պատասխանատվություն չեն կրում։ Իր հերթին իրավաբանական անձը պատասխանատու է իրավաբանական անձի հիմնադիրների պարտավորության համար։ Իրավաբանական անձին կունենում են ներկայացուցիչներ եւ մասնաճյուղեր։ Թե ներկայացուցիչությունը, թե մասնաճյուղը իրավաբանական անձի կանոնադրության հիման վրա։ Ներկայացուցչությունը համարում՝ իրավաբանական անձի գտնվելու վայրից դուրս տեղակայված նրա առանձնացված ստորաբաժանումը, որը ներկայացնում է իրավաբանական անձի շահերը եւ իրականացնում վերջինիս շահերի պաշտպանությունը։ Իսկ մասնաճյուղը համարվում իրավաբանական անձի գտնվելու վայրից դուրս տեղակայված նրա առանձնացված ստորաբաժանումը, որն իրականացնում է իրավաբանական անձի բոլոր գործառույթները, այդ թվում ներկայացուցչության գործառույթները տա դե ներկայացություն թե մասնակցուի ըգեկավարները նշանակվում են իրավաբանական անձանց կողմից Հիմնարկը համարվում սոցիալ-մշակութային, գրթական կամ ոչ առևտրային այլ տիպի գործունեություն իրականացնելու համար իրավաբանական անձի ստեղծած կազմակերպությունը։ Հիմնարկը նույնպես իրավաբանական անձ չի համարվում եւ ստեղծվում է իրավաբանական անձի կանոնադրության հիման վրա։ Հիմնարկի պարտավորությունների համար պատասխանատվությունը կրում հիմնարկը ստեղծած իրավաբանական անձը։ Իրավաբանական անձը կարող է վերակազմակերպվել Իրավաբանական անձի վերակազմակերպումն իրականացվում է։ Իրավաբանական անձի միացման, միաձուլման, բաժանման, առանձնացման վերակազմավորման եղանակով։ Իրավաբանական անձը վերակազմակերպվում է իրավաբանական անձի հիմնադիրների կամ կանոնադրությամբ դրա համար ստեղծված իրավաբանական անձի մարմնի միջոցով։ Իսկ ինչպես է իրականացվում իրավահաջորդությունը իրավաբանական անձի վերակազմակերպման դեպքում։ Իրավաբանական անձանց միաձուլման դեպքում նոր ստեղծվող իրավաբանական անձին են անցնում միաձուլված իրավաբանական անձանց իրավունքներն ու պարտականությունները։ Իրավաբանական անձին մեկ այլ իրավաբանական անձի միացման դեպքում միացած իրավաբանական անձի իրավունքներն ու պարտականություններն անցնում են իրավաբանական անձին։ Իրավաբանական անձի առանձնացման դեպքում Առանձնացված մեկ կամ մի քանի իրավաբանական անձանց իրավաբանական անձի իրավունքներն ու պարտականություններն անցնում են բաժանիչ հաշվեկշրին համապատասխան։ Իսկ իրավաբանական անձանց բաժանման դեպքում բաժանված իրավաբանական անձանց իրավաբանական անձի իրավունքներն ու պարտականությունները նույնպես անցնում են բաժանիչ հաշվեկշրին համապատասխան։ Իրավաբանական անձը կարող է վերակազմավորվել, այսինքն փոխել իր կազմակերպայ իրավական տեսակը։ Օրինակ, ՍՊ-ից կարող է դառնալ ՓԲ։ Տվյալ դեպքում վերակազմավորված իրավաբանական անձին են անցնում նախկին իրավաբանական անձի իրավունքներն ու պարտականությունները։ Սակայն լինում է դեպք, երբ իրավաբանական անձը դադարում է գոյություն ունենալ, սակայն իրավունքներն ու պարտականությունները իրավահաջորդության կարգով Չփոխանցում։ Այս դեպքում իրավաբանական անձի լուծարումն է։ Լուծարումը իրավաբանական անձի գործունեության դադարեցումն է։ Իրավաբանական անձը կարող է լուծարվել իրավաբանական անձի հիմնադիրների կամ կառնադրությամբ նախատեսված իրավաբանական անձի մարմնի միջոցով։ Մարմնի որոշմամբ ներառյալ այն ժամկետը լրանալու կապակցությամբ, որով ստեղծվել է տվյալ իրավաբանական անձը։ Իրավաբանական անձը կարող է լուծարվել նաև դատարանի կողմից իրավաբանական անձի գրանցումը անվավեր ճանաչվելու դեպքում։ Եթե իրավաբանական անձի գրանցման դեպքում թույլ են տրվել որոշակի իրավական խախտումներ, իրավաբանական անձը կարող է լուծարվել նաև դատարանի վճռով, եթե իրականացնում է առանց թույլտվության գործունեություն կամ կանոնադրությամբ սահմանված նպատակներին հակասող գործունեություն։ Ինչպես նաև իր գործունեության ընթացքում Թույլ է տալիս օրենքի կամ այլ իրավաբանական ակտերի բազմակի խախտումներ։ Իրավաբանական անձի հիմնադիրը կամ իրավաբանական անձի համապատասխան մարմինը, որը որոշում է կայացնում իրավաբանական անձի լուծարմամասին, բարտավոր է այդ մասին անհապաղ տեղեկացնել իրավաբանական անձի ֆեդական գրանցումն իրականացնող մարմինին, որเปse մարմինը ֆեդական գրանցամատյանում տեղեկություններ ներառի։ Իրավաբանական անձի լուծարման գործընթացում գտնվելու վերաբերյալ որից հետո Իրավաբանական ազդի հիմնադիրները ստեղծում են Լուծարման հանձնաժողով։ Մինչև Իրավաբանական ազդի ամբողջական լուծարումը Լուծարման հանձնաժողովն է իրականացում Իրավաբանական ազդի կառավարման լեզարությունները ամբողջ ծավալով։ Իրավաբանական ազդի Լուծարման հանձնաժողովը Հայաստանի Հանրապետության Պաշտոնական Ծանուցումների էլեկտրոնային ակում ազդարար EM-ում հրապարակում է տեղեկատվություն իրավաբանական անձ լուծարման մեջ գտնվելու ինչպես տես՝ պարտատերերի պահանջների ներկայացման կարգի եւ ժամկետների մասին։ Պարտատերերի պահանջների ներկայացման ժամկետը 2 ամսից pakas չի կարող լինել։ Բորից հետո իրավաբանական անձի լուծարման մասին տեղեկատվությունը ստանալուց պարտատերերը ներկայացնում են իրենց պահանջները։ Երբ արդեն հայտնի է լինում թե պարտատերերի ցանկը, եւ թե իրավաբանական անձի գույքի կազմը, լուծարման հանձնաժողովը կազմում է լուծարման միջանկյալ հաշվեկշիռ, որը հաստատվում է իրավաբանական անձի հիմնադիրների կողմից։ Երբ արտատերերի պահանջները ամբողջությամբ բավարարվում են, գազմվում է իրավաբանական անձի լուծարման հաշվեկշիր։ Լուծարման հաշվեկշիրը նույնպես հաստատվում է իրավաբանական անձի հիմնադիրների կողմից եւ ներկայացվում է իրավաբանական անձի պետական գրանցող մարմնին։ Իրավաբանական անձը համարվում է լուծարված լուծարման պետական գրանցման պահից։ Իրավաբանական անձի պարտատերերի պահանջները բավարարվում են հետեւյալ հերթականությամբ։ Սկզբից բավարարվում են իրավաբանական անձի գույքի գrav-ով ապահովված պարտավորություններով պահանջները, հետո ապահովում են այն քաղաքացիների պահանջները, ում առջև իրավաբանական անձը պատասխանատվություն է կրում նրանց կենքին կամ առողջությանը պատճառված վնասի համար։ Հետո ապահովվում են այն աշխատողների պահանջները, ովքեր աշխատանքային պայմանագիր ունեն իրավաբանական անձի հետ, բավարարվում են նրանց արձակման նպաստները, աշխատավարձը եւ այլն։ Հետո բավարարվում են իրավաբանական հաջորդ հերթին բավարարվում են պ, պետական բյուջե պարտադիր վճարման յենթակա գումարները։ Իսկ հետագայում արդեն մնացած պարտատերերի պահանջները։ Ընդ որում, եթե լուծարման հանձնաժողովը մերժում է կամ խուսափում է որևէ պարտատիրոջ պահանջը գրանցելուց, պարտատերը իրավունք ունի դիմել դատարան։ Իրավաբանական անձը կարող է նաև լուծարվել սնանկության հետևանքով։ Սնանկության հետևանքով իրավաբանական անձը լուծարում է, եթե վերջին զույգը չի բավարարում պարտատերերի պահանջները ամբողջությամ բավարարելու համար։ Ինչպես նշեցի, իրաբանական անձին լինում են արեվտային եւ ոչ արեվտային։ Արեվտային իրաբանական անձին կարող են հանդես գալ տնտեսական ինտերակցիաների կամ ինկերությունների տեսքով։ Ոչ արեվտային իրաբանական անձին հիմնադրամների կամ հասարակական միավորումների տեսքով։ Իրենց հերթին՝ տնտեսական ինտերակցիաները հանդես են գալիս ս համանախակ պատասխանատվությամբ ինկերությունների կամ բաժնետիրական ինկերությունների տեսքով։ Բաժնետիրական ինկերություններն են իրենց հերթին լինում են, բաց բաժնետիրական ինկերություններ եւ փակ բաժնետիրական ինկերություններ։ Ոճառեվթրեին կազմակերպությունները հանդես են գալիս հիմնադրամների հասարակական միավորումների տեսքով, իսկ կոոպերատիվները կարող են լինել եւ շահույթտանալու նպատակ հետապնդող եւ շահույթտանալու նպատակ չհետապնդող անցնենք ձեր կողմից ներկայացված հարցերին։ Ինչով են իրարից տարբերվում դուստը եւ կախյալ ընկերությունները։ Տնտեսական ինտերակցիաները եւ ընկերությունները կարող են ունենալ դուստեր ընկերություններ եւ կախյալ ընկերություններ։ Դուստը համարվում այն ընկերությունը, որում տնտեսական ինտերակցիան Կամ ընկերությունը, կանոնադրական կապիտալը ունի այնպիսի մասնակցություն, որ կարողանում է կանխորոշել վերջին իսկողմից ընդունված որոշումները, ընդ որում դուստեր ընկերությունը պատասխանատվություն չի կրում հիմնական ընկերության պարտավորությունների համար։ Գախյալ են համարվում այն ընկերությունները, երբ տնտեսական ընկերակցությունը կամ ընկերությունը տիրապետում է գախյալ ընկերության կանոնադրական կապիտալի կամ քվեր կողբաժնիտոմսերի առնվազն 20%։ Այսօրվա համար այսքանը։ Սիրելի հայրենակիցներ, լավ մնացեք, խաղաղություն բոլորիդ։